Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ունեմ շատ փաթեթներ, պոչտայից եմ գալիս, մոտ 5 փաթեթ ունեմ, քիչ-քիչ այսպես կբացեմ, կտեսնեք, 5 մասանի վիդեո կանեմ, դե ինձ գնացինք առաջին էս մեծ փաթեթն է, որը ինձ եկել հասել է Իջևանից, ուղարկել է Color Clothes Իջևան Edge-ը, հիմա բացենք տեսնենք թե ինչ է, վարձ է, Իմ հեքիաթային բարձերի շարքը համալրվեց, տեսեք, սպասի տտտ, սպասի, տեսեք, նույն այն սիրունը, մեջ լիկը բարձերը, կանֆետները, տեսեք, մեջը նաև կանֆետներ են դրել բարձերի, նաև օրեո են դրել երեխաների համար, և լիկը պանդա կանֆետներ, ոյ, տեսեք, Այսպես պարձտուրն որի սիրտան, դեսեք ինչ լավն է, այս էլ իրան տեջի նշանն է, լոգոն է, չեր սիրուն է, շնորակալ եմ, շատ սիրուն ամանորի էտ զարդարանքների էտ սայլ կդնեմ, այսպես, այս մեր առաջին փաթեթը, սիրուն մարդը կասեն, սիրուն բարձեր իրանց մոտ կարող եք պատվիրել, ես էջը տակ անպայման կնշեմ, գնոմիկը, շատ շնորակալ եմ, թաղցրի համար նույնպես շնորակալ եմ, որ երեխաներին միշտ չեք անտեսում, գնացին, սպասեք երկրորդ մասին,